Իսկ դու արդեն որոշել ես, թե որ երկրներ պիտի այցելես 2025 թվականին։ Եթե դու էլ ես հոգնել օրեր շարունակ հարցումների անպատասխան մնալուց, դիմիր Travel with N տուրիստական գործակալություն, սպասեցնել չեն տա, անմիջապես կստանաս լավագույն առաջարկները, տուրփաթեթներ, ավիատոմսեր, հյուրանոցների լայն ընտրանի, էքսկուրսիաներ, սոցփաթեթի սպասարկում եւ ամենակարևորը՝ 24/7 ձևաչափով բարեհամբույր սպասարկում։ Travel with N 095 89 20 48 Բարև ձեզ արգելի հեռուստատիտողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթերում, այս բան ես զրուցել եմ վերլուծաբան Արգիշտի Կիվիրյանի հետ, ողջույն Արգիշտի, շնորհակալ եմ հրավերս չմերժելու համար, աղան երկար ժամանակ չենք հանդիպել եւ թեմաներ կան կուտակված, որոնք կարելի է քննարկել եւ պետք է քննարկել, բայց սկսենք վաղար շաբաթում տեղի ունեցած թիմ ընտրություններից, հա։ Դրանք ընտրություններ էին, որոնց վերաբերյալ բոլոր հարցումները, ընդ որում բավական օբյեկտիվ հարցումներ, ցույց էին տալիս, որ քաղաքացիական պայմանագիրը պարտվելու է, բայց փաստացի չվերցնելով 50+1 ԿՊ-ն վերցրեց համայնքային իշխանությունը։ Նախ ինչպես է գնահատում այս վերլուծությունները, տվյալները, ինչ փոխեց, եթե որևէ բան փոխվեց, եւ արդյոք արդարացված են ԿՊ-ի այն հայտարարությունները Նիկոլ Փաշինյանի մասնավորապես, որ սա նոր լիցք էր եկեղեցու դեմ արշավի տրամաբանության մեջ խնդրեմ։ Դե եկեք վերջից պատասխանեմ, գիտեք, Նիկոլի համար ցանկացած գործողություն ինքը ընդունակ է ներկայացնել որպես նոր լիցք։ Ասենք, եթե ակաղաղը 3-ի փոխարեն 5 անգամ կանչի, դա կլինի նոր լիցք։ Եթե ճանապարհին, ասենք, ավտոմեքենայով անցնելուց մի հատ, ասենք, չաղլիկ ոչխար տեսնի, դա կլինի նոր լիցք։ Հասկանում եք, դե գլոբալ առումով ընդամենը թիմ ընտրություն էր, որտեղ Նիկոլ Փաշինյանը փորձեց կարողացավ մոբիլիզացնել առաջինը վարչական ռեսուրսը, մինչև վարչական ռեսուրսն էլ ինքը կարողացել էին այնտեղ փոխել համայնքային դասավորությունը եւ Խոյ համայնքը, որտեղ իրենց տեխնացուն այդ կողմերից էր եւ ուներ ավելի շատ, այսպես ասած, բարեկամաընտանեկան կապերից ելնելով ձայներ, միացել էր վաղար շաբաթին եւ դրա շնորհիվ իր ձայները կարելի ասել աճ են գրանցել։ Վերջը հասկանանք, որ հայկական իրականության մեջ թիմ ընտրությունները բավականին պայմանավորված են ով ինչ մեծ, ասենք, գերդաստան է ներկայացնում, ինչ մեծ իր ծնողները, իր, ասենք, պապերը այդ տարածքում, ասենք, ինչ շրջապատ ունեն, ընկերություն ունեն, դա որոշակի առումով է դրանով է պայմանավորված, բայց այստեղ արձանագրենք մի բան, թե բնակչության քանի տոկոսն է մասնակցել ընտրություններին եւ այդ մասնակիցներից քանի տոկոսն է ընտրել եւ գլոբալ առումով իրանք 50+1 չեն էլ հավաքել, իրանք դա անցկացրել են օրենքով, այսինքն այն օրենքով, այն կոստյումով, որը կարվել էր ժամանակին Սերժ Սարգսյանի հակով եւ կարողանում է Նիկոլն ու Ես միշտ ասել եմ, Սարգսյանը զբաղված է եղել այդ կոստյումը կարելու ժամ։ Պրեմիեր կեքին Նիկոլին է ուղարկել դրա համար շատ բայց դեռ կգանք Սարգսյան։ Հիմա ինչ կարող էր անել, բայց չարեց ընդդիմությունը քո գնահատմամբ։ Նայեք, ես մանրակրկիտ վաղար շաբաթի ընտրություններով չեմ զբաղվել։ Դրա համար զուտ գնահատել այդ առումով, որովհետև մի բանով, որ խորքային դու չես գնացել տեղում սոցիոլոգիական ուսումնասիրություն արել եւ այլն, խոսալ դրանից ինձ թվում է անիմաստ է, չեմ ուզում այդ դաշտ ընդհանրապես մտնել։ Շատ լավ, ԿՊԱ-ականները պատգամներից մեկը անդրադառնալով շաբաթներ առաջ Եզրաստ Սրբազանին Պուտինի կողմից պարգևատրման փաստին ասաց, դե որ պարգևատրում են, ուրեմն իրաց գործակալն է, ուրեմն ճիշտ էին այն տեղեկությունները, ըստ որոնց Եզրաստ Սրբազանը իբրև թե այսպես ասած KGB-ի գործակալն է, գոյություն չունեցող կառույցի։ Հիմա այսօր մենք եթերից առաջ տեսանք Ղասեմ Ժոմարտ Տոկաևի կողմից, թուրքական աշխարհի պետությունների մեկի ղեկավարի կողմից Նիկոլ Փաշինյանը պարգևատրեց Ղազախստանի նախագահի կողմից պարգևատրվեց ոսկե արծիվ շքանշանով, որը բարձրագույն
մեդալն է, բարձրագույն պարգևն է ղազախական, որը տրվում է օտարերկրացիներին։ Եվ դա տրվում է հետևյալ հիմնավորմամբ, իրենց այդ մեդալի հիմնավորումը հետևյալն է. Ղազախստանին անգնահատելի ծառայություններ մատուցելու համար։ Հիմա եթե գալիս ենք այդ ԿՊԱ-ականների տրամաբանությունից, ստացվում է, որ Փաշինյանին գործակալի մեդալ էին տվել, թե ինչ։ Նայեք, եկեք Եվ հետո քննարկենք նաև լուրջ տեսանք։ նայեք, եկեք լուրջ տեսքով ի սկզբանե քննարկենք։ Նայեք, Բորիս, առաջինը։ Ուրեմն, գիտեք, պետք է իրերը հստակ կոչել իրանց անունով։ Չի կարող լինել մի երկրում երկար տարիներ աշխատող X հոգևորական, կապ չունի, որ այսպես ասած ժողովրդի ներկայացուցիչն է, եւ ինքը չունենա այդ պետության համապատասխան կառույցների հետ կապեր։ Օրինակ Հայաստանում չի կարա երկար տարիներ լինել, ասենք, այս կամ այն կրոնի ներկայացուցիչ, որը Հայաստանի ԱԱՑ-ի հետ չունենա կապեր։ Դա աքսիոմա է։ Ով դրանից սարքում է ինչ որ ասենք սկանդալ, ով դրա մեջ փորձում է փնտրել ինչ որ, չգիտեմ, այլ իմաստներ, ուրեմն այդ մարդը կամ մանիպուլյատոր է, կամ դուրակ է։ Որովհետև դա աքսիոմա է։ Հիմա եթե Հայաստան գա, ասենք, որևէ, ասենք, խմբի կրոնական հոգևոր հովիվ ու երկար այստեղ աշխատի։ Վստահ եղեք, որ առաջի տարուց սկսած կլինեն, այսպես ասած, կոնտակտներ Հայաստանի հատուկ ծառայությունների հետ։ Ու ցանկացած երկրում Եթե այդ հատուկ ծառայությունը իրաց տեղում են, չէ, նայեք, այո, եթե չեղավ, ուրեմն այո, Հայաստանի հատուկ ծառայությունները իրանց տեղում չեն։ Դա էլ ճիշտ նկատեցիք, որտեղ հայկական իրականության մեջ կարա լինել եւ բացառություն։ Հիմա դա ցանկացած երկրում է այդպես։ Ամերիկայում երկար տարիներ աշխատող այս կամ այն հոգևորականներ կլինեն, այս կամ այն կրոնական խմբի առաջնորդներ կլինեն։ Իրանք վստահ եղեք, Ինչ է ամերիկյան թեմի առաջնորդը հայկական եկեղեցու ամերիկյան ծառայությունների հետ կապ չունի, հարաբերություն չունի, իհարկե ունի։ Դրա համար պետք է ոչ թե այտենց գիտեք մանկամիտ ինֆանտիլ հայացքով դրա մեջ ոնց թե ինչ որ հայտարարություններ անել, ընդհանրապես ուղիղ հասկանալ, որ դա այդպես է։ Եթե Նիկոլ Փաշինյանը դա նոր է հասկացել, բացահայտել, դա նշանակում է պետության մասին իր սնանկ պատկերացումները, որ այդ մարդը չունի ընդհանրապես պատկերացում, թե ոնց են, ասենք, աշխատում ցանկացած երկրի հատուկ ծառայություններ։ Եվ դրանից կարող է նաև բխում է Հայաստանի հատուկ ծառայությունների բաց թողումը, որ դուք ասեցիք, դե բացի Հայաստանից։ Եվ այսօրվա այսպես կոլապսային վիճակները ցույց են տալիս բոլոր առումներով բազմաթիվ ոլորտներում Նիկոլ Փաշինյանի իրոք մանկական սնանկ, այսպես գիտելիքները, քաղաքական հայացքները։ Ավեշուտ այստեղ ոնց է պետական հայացք։ Չէ, բայց արի մի հատ հարցս մի հատ բացեմ, ներողություն։ ԿՊԱ-ական падգամավորն ասում է, ոչ միայն ասում է դե խոսակցությունները կային, բայց ասում է, երբ որ Պուտինը մեդալ է տալիս, ուրեմն փաստում է, որ գործակալն է, բայց Եզրաս Սրբազանը Ռուսաստանի հայերի թեմի առաջնորդն է, այսինքն ռուսահայերի։ Մի րոպե, հիմա ներողություն, եւ այդ առումով կարող էր մեդալի արժանանալ պետության ղեկավարի կողմից։ Հիմա ինձ հետաքրքիր է, ինչ ծառայություն է մատուցել Նիկոլը, որ Ղազախստանը ոչ, հիմա Ղազախստանի հայերի միության ղեկավարը չի։ Հերթով պատասխանեմ, նայեք։ Ուրեմն ընդհանրապես դա ընդունված սովորություն է, որ նույն վերցնենք Ռուսաստանը կամ այլ երկրները, որ հենց որ երկար ժամանակ այդ երկրում ներկայացնում են, ասենք, ինչ որ բաներ, ասենք կրոնական կամ այլ կրոնական ոլորտներում աշխատում ես, կարա լինել, ասենք, կրոնականի զատ, ասենք, հայ-ռուսական ինչ որ ընկերություն, չէ, պետական խոսքը գնում է պետական ընկերության մասին կամ կիսապետական, վերջում այդ պետությունների ղեկավարները երկար ժամանակ այդ տարածքում աշխատողներին ոնց որ, ասենք, ինչ որ մեդալով պարգևատրում են, ցույց տալով երկու ժողովուրդների միջև հարաբերություն եւ այլն։ Սա ընդունված պրակտիկա է։ Եթե դուք խորանաք, դուք կտեսնեք, թե ասենք բոլոր
մնացած կրոնական խմբերի ղեկավարները նույն ձևով պարգևատրվել են Ռուսաստան։ Այնպես չի, որ ասենք հայ առաքելական եկեղեցին ու եկեղեցու սպասավորը դրանով տարբերակվել են։ Դա ռուսական պետությունում ու բազմաթիվ այլ պետություններում ընդունված սկզբունք է։ Այդ մեդալներով պարգևատրել, դա մոտավորապես օրինակ Ռուսաստանում ավելի շատ են պարգևատրում, քան այլ երկրում, քանի որ գալիս է սովետական ավանդույթներից։ Հիմա գանք Նիկոլի պարգևատրումը։ Նիկոլի պարգևատրումը այլ է, եթե այսպես ասած կտրվում ենք իրականությունից։ Նայեք, սրանից առաջ ինչպես հավանաբար նկատել եք, Ղազախստան այցելեց Ալիևը։ Դրանից հետո տեղի ունեցավ այդ հայտնի, ուրեմն այսպես ասենք ծորենի Անասնակերի այսպես անհասկանալի ծագմամբ ծորենի մուտքը Հայաստան։ Իրականում ինչ է կատարվում։ Ղազախստանը փորձում է դիրքավորվել ոչ միայն կենտրոնական Ասիայում, այլ դուրս գալ Անդրկովկազ։ Հավանաբար Ղազախստանի ղեկավարությունը հասկանալով, որ Ուկրաինայից հետո Ռուսաստանի հայացքը ուղղվելու է դեպի կենտրոնական Ասիա, ինքը փորձում է ձևավորել, այսպես ասած, պաշտպանական վահան եւ դրա մեջ ներգրավել մի շարք պետությունների, այդ թվում Ադրբեջանը, այդ թվում եւ Հայաստանը։ Ղազախստանը շատ ակտիվ զբաղված է կենտրոնական Ասիայի պետություններին, նախկին ՍՍՀ-ի պետություններին, այսպես ասած, ոնց որ փորձում է միավորումից զատ գրավել առաջնային դիրքը։ Եվ այս կապակցությամբ սա նաև պայմանավորված է, հիշում եք, տարիներ շարունակ մենք բացատրում ենք, որ այս Մեղրիի ճանապարհը սպասարկելու է որոշակի առումով նաև կենտրոնական Ասիան, կենտրոնական Ասիայի երկրները։ Պարզ է, որ դրա քավորը չի կարող լինել Հայաստանը, անկախ որ ինքն է բացում դռները, որովհետև դա կարող լինել Հայաստանը, եթե Հայաստանը ունենար համապատասխան քաշ, բայց քանի որ Հայաստանը չունի համապատասխան քաշ, դրա համար այսպես կանչում են, մեդալը խփում են դոշին, այսպես ասած վերամբարձ խոսքեր են ասում, գլուխը շոյում են, ուղարկում, ասում են դե գնա խելոք կատարի։ Այն ինչ որ տեղի ունենում Նիկոլ Փաշինյանի հետ Ղազախստանում։ Եվ հենց այս տրամաբանությամբ այն որ դու ասեցիր, այն որ երբ Միջանցքի հարցի քննարկումը գնում էր, ամերիկացի բարձրաստիճան պաշտոնյաներ 2 կամ 3 տարի առաջ գնացին Ղազախստան, $500 միլիարդ ներդրման պայմանագիր կնքեցին, որ այս միջին միջանցքով այդ ապրանքներն ու ծառայությունները պիտի անցնեն։ Կարելի ասել, որ արդարացված է Տոկաևի պարգևատրումը, որովհետև Նիկոլ Փաշինյանը այդ թվում նաև Ղազախստանն է ծառայություններ մատուցել սրան։ Նայեք, սա Ղազախստանի համար եւ կենտրոնական Ասիայի համար ունի ստրատեգիական նշանակություն։ Այսինքն այդ ամբողջ շուկան վերահսկել եւ այդ վերահսկողությամբ տանել դեպի Եվրոպա, օգտագործելով այդ թվում եւ Մեղրիի ճանապարհը։ Հիմա այս կապակցությամբ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը խելոք կերպով իրականացնի այդ գործառույթը, դրա համար պաշտոնական հրավերով իրան կանչել են Ղազախստան, մեդալը խփել են դոշին, վերամբարձ խոսքերը ասել են, գլուխը կշոյեն, պետք լինի մի քանի վագոն էլ ինչ-որ բան կուղարկեն, որպեսզի ինքը կարողանա հայ հասարակությանը, հայ ժողովրդին ուրեմն ներկայացնել, որ տեսեք, դա պայմանավորված է իր անձով, իր պլատֆորմներով եւ այլն, իսկ իրականության մեջ ինքը վերածվում է շատ վտանգավոր գործիքի, որովհետև այսօրվա դրությամբ նայեք, սա մի կողմի ծրագիրն է։ Սա հենց որ դու դառնում ես մի կողմի ձեռքը գործիք, մյուս կողմն էլ ցանկացած ձևով գործիքը պիտի վնասազերծի։ Իհարկե, փորձելու է վնասազերծել այդ գործիքը, իսկ դա նշանակում է հարվածներ Հայաստանի ուղղությամբ։ Այսինքն սա այն է, ինչի մասին վերջի տարիներին ես զգուշացնում եմ։ Եվ չպիտի նեղանա հայ հասարակությունը
այն աշխարհակաղակական կենտրոններից, որոնք պիտի արձագանքեն Փաշինյանի այս քաղաքականությանը։ Հա, մենք իհարկե որպես հայաստանցիներ վատ կզգանք այդ հարվածներից եւ դա մեզ է առնչվելու, բայց կներեք, հələ մեծ պետությունների տեսանկյունից նայեք։ Մի հատ Նիկոլ իր չեղած ամբիցիաներով աշխարհակաղակական խաղի համար գործիք է դարձում Հայաստան։ Իրանք լիճ պիտի անեն։ Նայ Բորիս, դե գլոբալ առումով ազգերի գլխին հիմնական այդ աղետները որ տեղի անեցել այդ ազգի էլիտաների իրականացրած գործողությունների արդյունքում։ Բայց ազգերը դա չեն նկատում, դրա համար միշտ գցում են հարևանների վրա, չէ, այդ թշնամին գտնում են հարևան ազգերի մեջ, որ սա նենգ էր, սա դաժան էր, աշխարհը մութ էր, այսպես ասած, սրանք օգնության չեկան եւ այլն, բայց իր սխալները, իր էլիտաների սխալները ինքը կյանքում աշխատում է չնկատել։ Ես վստահ եմ, որ այս անգամ էլ դա տեղի կունենա, այսինքն այն հարվածները, որոնք կարող են տեղի ունենալ այլ ուժային կենտրոնների կողմից Հայաստանի ուղղությամբ, իրանք կփորձեն ներկայացնել այդ նույն պարադիգմայի մեջ, բայց երբեք չեն ասի, որ գիտեք, տարիներ շարունակ, հենց որ օրինակ ես զգուշացնում եմ, որ պետք չի փորձել Հայաստանը վերածել գերտերությունների բախման թատերաբեմի, որ դա կարող է ապագայում շատ ծանր հետևանքներ ունենալ բոլոր առումներով, այսինքն մենք ոչինչ չենք շահի, բայց բոլ կտուժը։ Այո, այսպես ասած, մեր վրայով կանցնեն կգնան ու չեն էլ նայի ու հաշվի չեն առնի ոչինչ։ Դա ժամանակի ընթացքում հավանաբար շատ ավելի ակնառու կերևա։ Մասնավորապես դա ակնառու կերևա, հենց որ ուկրաինական այսպես հակամարտությունը լուծվի։ Շատ լավ, Արգիշտի, գանք մի թեմայի, որին ես ուզում եի քեզ հետ անդրադառնալ, նաև զրույցի տեսքով, գուցե ոչ հարցազրույցի։ Խոսքը մեր այդքան սիրելի Սերժ Սարգսյանի մասին է։ Ու շաբաթներ առաջ մենք թողեցինք քիչ իրավիճակը հանդարտվի, նոր խոսենք, կարիք չկար այդպես արագ արձագանքելու կամ խոսելու հասարակությանը ցույց տալու ճշմարտությունը։ Իհարկե մենք կարող ենք նաև սրան չանդրադառնալ, ես այս հարցերը չտայի, եթե այդ կարգի ստեր չլինեին այն հարցադրումների, այն փաստարկների, որ մենք բերել ենք այս ընթացքում, այդ իր 6.5 ժամանոց մոնոլոգին անդրադառնանք այս եթերով երևի ու էլ չանդրադառնանք այդ եթերին կոնկրետ, հա, կարիք չի լինի, եթե նոր հարցեր չառաջանան։ Հիմա տես ինչ է ասում Սերժ Սարգսյանը եւ ինքն իրեն հակասում է։ 2021 թվականին Սերժ Սարգսյանը ասում էր, որ եւ սրա տեսանյութերը կան բոլորի մեջում կարող են տեսնել մեր հետևորդները։ Ասում էր, որ Կարեն Կարապետյանը չէր կարող, բառացի չեմ մեջբերում, միտքը, չէր կարող իշխանությունը վերցնել, որովհետեւ ինքն էլ ուներ այդ մտահոգությունը, որովհետեւ մենք բոլորս հասկացանք, որ մերժել են ոչ միայն ինձ, այլ մերժել են մեզ բոլորիս։ Սա 22 թվականի հայտարարություն էր։ Արդեն 25 թվականին այս մոնոլոգում ինքը ասում է, որ միակ մերժվածը ինքն էր ՀԿ-ում գործող իշխանության մեջ եւ Կարեն Կարապետյանը շատ մեծ շանս ուներ վերցնելու իշխանությունը եւ պահելու։ Իհարկե, այստեղ դնում ենք քո պատասխաններից առաջ մի արձանագրում անենք, որ եթե անգամ Կարեն Կարապետյանը իր ասածն է, իր 2025 թվականի ասածն է արել, միևնույն է Կարեն Կարապետյանը հանրապետականի փոխնախագահն էր եւ դա քեզ, ինձ, մեր հայրենակիցներին չի վերաբերում, ելի իրենց խնդիրն է։ Հիմա այս ժամանակում ինչ է փոխվել, ինչու 3 տարում մերժված Կարեն Կարապետյանից Սերժ Սարգսյան դարձրեց, որ միակ մերժվածը ինքն էր եւ իշխանություն պահելու շանս կար, որը Կարենը չարեց, խնդրեմ։ Նայեք, սկսենք սկզբից, Բորիս։ Առաջինը այդ 7 ժամանոց ելույթը հարցազրույց կոչելը շռայլություն։ Ես չասացի հարցազրույց։ Որովհետև ես չասի դեռ դուք եք ասում, ընդհանուր որ ներկայացվում է, դրա համար ուզում եմ ֆիքսել։ Նայեք, ես դրա մասին սոցիալական ցանցերում գրել եմ, որ այսպես ասած, երբ մարդը
ուրեմն երկխոսում է այդ տնական կենդանիների հետ, դա որևէ ձևով չի կարող ներկայացվել որպես հարցազրույց։ Հիմա անցնենք բովանդակությանը։ Հա, հիմա անցնենք բովանդակությանը։ Սերժ Սարգսյանի այս տակտիկան Կարեն Կարապետյանի հետ կապված պայմանավորված է մի բանով։ Ինքը չափել է Կարեն Կարապետյանի վախերը, ու վստահ է, որ Կարեն Կարապետյանը ոչ անցյալում, ոչ էլ հիմա չի հանդգնի իրեն պատասխանել։ Ինչը մենք այսօրվա դրությամբ տեսնում ենք։ Սրա մասին ինձ թվում է ոչ ես պետք է մտածեմ, ոչ դու։ Պետք է մտածի Կարեն Կարապետյանը։ Իհարկե։ Թող բարի լինի, այսպես ասած, մի տեղից գտնի խտացած արյուծիկատ, խմի ու հանդգնի պատասխանել։ Կարենին թողնենք մի կողմ, դա իրանց փոխնախագահն է եղել։ Ինչու է Սերժ Սարգսյանը խոսակցության փոփոխություն եղել։ 21-ին ասել, որ հնարավորություն 22-ին հնարավորություն չկար, մերժված էին։ Հիմա ինչու է միակ եւ անկրկնելի մերժված ներկայացնում իրեն։ Որովհետեւ խաղի մեջ է այդ կողմի ներկայացուցիչներից Սամվել Կարապետյանը։ Եվ պետք է չեզոքացնել։ Եվ պետք է, այսպես ասած, ատամներ ցույց տալ, չեզոքացնել, հիմիկվանից պլատֆորմ պատրաստել հարձակումների համար։ Եվ ինքը դա անում է։ Վերջի վերջո այն ժամանակ էլ դա կարելի ասել դիտարկվում էր որպես միասնական թիմ, չէ՞, Կարեն Կարապետյան, Սամվել Կարապետյան։ Այն ժամանակ, այսպես ասած, ավանգարդում Կարեն Կարապետյանն էր, այսօրվա ավանգարդում Սամվել Կարապետյանն է։ Բայց Սերժ Սարգսյանի աչքերում ինքը դիտարկվում է որպես միասնական թիմ, այսօրվա դրությամբ ինքը հոլովում է, հենց որ գիտեք ոնց է 7 տարի անցել, որ Կարեն Կարապետյանը այսքան տարի ոչ խոսացել է, ոչ բան, չէ, ոչ մեկին ինքը հետաքրքիր չէր այս պահին, բայց այն ասում է կուժ հայտնի ասացված կա, չէ, այն որ ասում է, էս ասա են լսի, հիմա այդ նույն այդ սկզբունքով ինքը ասում է Կարեն Կարապետյան, բայց որ հասկանան Սամվել Կարապետյանն դա հասկանա, այո։ Սրանով է պայմանավորված։ Դրա համար է ինքը նորից Կարեն Կարապետյանին դրել շրջանառության մեջ։ Ուղղակի նորից եմ ասում, սա ժամանակին կարային այդ մարդիկ կանխել, եթե Կարեն Կարապետյանը ժամանակին ունենար քաջություն հստակ պատասխանելու Սերժ Սարգսյանին։ Շատ լավ, հաջորդ դրվագը, որի մասին մենք խոսել ենք եւ ես հիշում եմ մենք նաեւ դատապարտող խոսքով հանդես եկանք, այն որ պետությունը տարբեր գործիչների անձնական կյանքի վերաբերյալ կոմպրոմատներ է հավաքում, չէ, եւ հավաքել եւ հիմա հավաքում։ Եվ եթե հիշում ես 2021-ի նախընտրական քարոզարշավին Սերժ Սարգսյանը հայտարարեց հետեւյալը, որ եթե Նիկոլ Փաշինյանը 24 ժամում չապացուցի, որ ինքը կազինո է եղել եւ այնտեղ պարտվել է, չգիտեմ ինչ, ապա ինքը կհրապարակի այնպիսի փաստեր նրա մասին, իր ընտանիքի անդամների մասին, որ հասարակություն կթքի վրան։ Հաջորդ օրը, երբ 24 ժամը լրացավ, ասաց. ես ի պաշտոնե տիրապետել եմ տեղեկությունների մարդկանց ընտանիքի անդամների մասին, բայց դե ես չեմ կարող հրապարակել, բան ու մի հիմար ձայնագրություն հրապարակեց, որը իրենից առաջ Civilnet-ը ամիսներ առաջ էր հրապարակել, մի կտոր է տեղից վերցրած խմբագիրների հետ հանդիպումից։ Հիմա Սերժ Սարգսյանի պատկերացումը այսպես է ստացվում, որ հասարակությունը սեռաշեղված է, ինքը հասել է, որ կհրապարակի կոմպրոմատ, ժողովուրդը սպասում է, որ սեռական կոմպրոմատի։ Հիմա այսպիսի կարծիք կա, որ այդ 24 ժամվա ընթացքում, երբ որ Սերժ Սարգսյանը դրժեց իր խոստումը չհրապարակեց այդ կոմպրոմատը, եղել են բանակցություններ, ոչ միայն կարծիք, նաև տեղեկություններ ես ունեմ, որ եղել են բանակցություններ Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ, եւ նրանք պայմանավորվել են, որ այդ թեման փակում են։ Եվ հաջորդ օր, եթե հիշում ես, Նիկոլ Փաշինյանը դրանից առաջ, երբ Սերժ Սարգսյանը ասել էր Աշոտիկ, մի այլ կարգի, Ստահակ, էլ Սերժիկ, այս ձևակերպումներով արձագանքեց, երբ իր ընտանիքի մասին կոմպրոմատի խոսակցությունը Նիկոլից ծպտուն չլսվեց, ինչը նշանակում է, որ կա ինչ-որ պայմանավորվածություն, որ չենք շարունակում այս թեման։ Եվ շաբաթներ առաջ դատարանի դիմաց Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ոչ մի կոմպրոմատի չի տիրապետում, ինչ կոմպրոմատ, ասեցին սեռական բնույթի չեմ տիրապետում։ Ինչը փոխեց քո գնահատմամբ այդ ընթացքում եւ ինչի ինքը մաս ստում, երբ ասում է, որ մարդիկ
իր խոսքը այլ կերպ են մեկնաբանում։ Հնարավոր է այդ խոսքը այլ կերպ մեկնաբանել, քան այն, որ այդ մարդկանց անձնական կյանքի վերաբերող տեղեկություններ պիտի լինի։ Գիտեք ոնց է, նորություն չի, որից որ տարիների ընթացքում այդ մարդիկ իրենց հակառակորդների անձնական կյանքի մասին հավաքել են բազմաթիվ տեղեկություններ ու երբեք չեն խորշել դա այս կամ այն ձևով օգտագործել։ Պարտադիր չի դա հրապարակային ներկայացվել։ Ասենք եթե այդ մարդուն սրան նրան ուղարկել են կանվերտով ինչ-որ ֆլեշկա, դա էլ անում, առապես նույնը։ Ուղղակի հիմա նայեք, ինչա տեղի ունենում։ Այն ինչ որ ցանկացած մարդ, ով պետությունից հասկանում է, կպատկերացներ։ 18 թվականից սկսած, հենց որ Նիկոլ Փաշինյանը դարձավ իշխանություն, ուրեմն արդեն Ինքը սկսեց կոմպրոմատ կոմպրոմատը։ հավաքելու գործառույթը անցավ իրեն։ Հավանաբար դրա դեմը իրան կառան, դիմացի կողմին ցույց տալով, թե արդեն իրանք ինչեր ունեն։ Ընդ որում պարտադիր չի, չէ՞ որ դու ասենք 18-ից հետո հավաքես կոմպրոմատ, որ այսպես ասած քո մոտ լայն, այսպես բազա լինի։ Կարող է ինչ-որ մեկի իր արխիվներից Դու կարող ես հանել սրա նրա տնից, սրա նրա մոտից։ Անում եք։ Օրինակ, նայեք, հենց որ Վրաստանում, ուղղակի այն ժամանակ դա եղավ հրապարակային, Վրաստանում Բիձինա Իվանիշվիլին եկավ իշխանության, իրան բացի նրանից, որ իրան ձեռը գցեցին, նույն ժամանակ Վրաստանում ուրեմն ներքին գործերն ու ԱԱՑ-ն մի կառույց էր, մի միասնական կառույց էր։ Ուրեմն իրանք բացի նրանից, որ ձեռը գցեցին այդ ամբողջ արխիվը, նաև Սաակաշվիլիին հաջողացրել էին մի քանի տեղ ու դրանք ոնց որ 3-4 տեղում պահել, կուտակել, որոնք պետության հետ առերևույթ կապ չունեին։ Դրանք էլ կարողացան գցել իրանց ձեռը։ Դա ահռելի ինչ-որ արխիվներ էր, կոմպրոմատների։ Իհարկե, Բիձինան հրապարակայնորեն խոստացավ, որ դա կոչնչացնի։ Ընդ որում իրանք հրապարակայնացրին, որ այստեղից ենք վերցել, այնտեղից ենք վերցել այդ ֆայլերը, այս անձի մոտից, այն անձի մոտից, էլի։ Այսինքն ակնհայտորեն Վրաստանի իշխանություններն էլ հավանաբար ոնց որ Հայաստանի իշխանությունները դրանք մի մասը հանել էր։ Ուրեմն բայց անհայտ է Վրաստանում էլ թե ոչնչացվեց, թե չոչնչացվեց, փաստը այն է, որ մինչ օրս Բիձինա Իվանիշվիլին կարողանում է պահել իշխանությունը։ Ուրեմն հայկական իրականության մեջ էլ վստահ եղեք, որ Նիկոլ Փաշինյանը այնպես չի, որ 18-ից հետո նա իր ձեռում։ Սրա նրա մոտից հաստատապես այս իշխանությունները լիքը բաներ տարել են եւ հավանաբար դրանով է պայմանավորված, որ եկան ինչ-որ կոմպրոմիսի։ Թե այդ կոմպրոմիսը երկար կտևի, թե երկար չի տևի, դա ոչ մեկը չի կարող ասել։ Բայց այն, որ այն ժամանակ այդ հարցը լռեցվեց, դա դրա հենց, այսպես ասած, ապացույցն է։ պայմանավորվածություն։ Այո, որ կոմպրոմիս ասելով ես դա Հիմա ես մի բան եմ ուզում ասում։ Դրանով է պայմանավորված նաև այն, որ իր կվադրոբերները երբ խոսում էին ԿՊԱ-ականների սեռական կյանքից, որը մենք դատապարտում ենք, հա, չէ, ով ում է քնում, ոնց է քնում, ինչ անում, ես չեմ ընդունում, չգիտեմ, երբ դու ես ընդունում։ Գիտեք, ես բազմաթիվ անգամ, ընդ որում ոչ այս իշխանությունների ժամանակ եւ նախկին իշխանությունների ժամանակ ես ուղիղ ասել եմ, որ դա իմ համար անթույլատրելի թեմ է։ Խոսեցին բոլորից բացի Նիկոլ Փաշինյանից եւ Աննա Դե դա էլ հենց այդ պայմանավորվածության դա ուրեմն գիտեք ոնց է, հենց որ թիրախը Նիկոլ Փաշինյանն է, բայց խոսում ես բոլորից բացի Նիկոլից, դա հենց ցույց է տալիս ձեր ասած։ Դա ինչ եմ ասում, որովհետեւ այդ հարցը մի այդ ժամանակվանից չենք հանդիպել ցավոք սրտի, այն բանը երբ քերակնոջ հետ կապված այդ տեսանյութը հրապարակվեց, բոլորի հայացքները կրկին հարվեցին դեպի Սերժ Սարգսյան։ Բա ուրա քո խոսք տված կոմպրոմատը։ Նայեք, այդ քերակնոջ հետ կապված ես բացատրել եմ իրական այդ տակտիկան։ Իրական տակտիկան այլ է։
Իրական տակտիկայում վերջի վերջո իմ պատկերացմամբ Նիկոլ Փաշինյանը ունի մտավախություն, որ իր դեմ, իր ընտանիքի դեմ, իր շրջապատի դեմ ինչ-որ բաներ կարող են հրապարակվել։ Եվ դրա համար ինքը հասարակության աչքում ստեղծում է մի իրավիճակ, մի ընկալում, որ դա արդեն դառնա լրիվ սովորական մի բան։ Հա։ Օրինակ քեռակնոջ այդ պատմությունից հետո բոլորի համար սովորական մի բան է, բոլորը ոնց է դիտարկում։ Դա եթե հիմա բոլորն էլ անում են, այտենց մոտավորապես այտենց սկզբունքով, էլի։ Այսինքն Նիկոլը կարող գլուխ գովար, որ քեռակնոջ հետ չի, ուրիշ մարդու հետ նայեք, ակնհայտորեն գնում է հասարակության դրեսիրովկա, այսինքն որպեսի հասարակության համար դա լինի սովորական մի բան։ Դեմը ընտրություններն են։ Նիկոլ Փաշինյանի մոտ ակնհայտորեն կա մտավախություն, որ ինչքան էլ հիմա իրեք Սերժ Սարգսյանին իմանալով ոչ մեկը երաշխավորված չի, չէ, որ այլ տեղից դուրս կգա Սերժ Սարգսյանն էլ, ասենք, անմեղ աչուկներով, բայց ինչ կապ ունեմ։ Բայց ակնհայտ է, չէ՞ որ Սերժ Սարգսյան վախենում է։ Դե գիտեք ոնց է, եթե իր մոտ չլներ վախերը, ինքը եթե մի բան հայտարարում էր, կաներ մինչև վերջ։ Հենց եթե մարդը հայտարարում է, իսկ հետո իր արածը փորձում է այլ ձևով մատուցել, հենց դա ցույց է տալիս իր վախերը։ Գլոբալ առումով Նիկոլը այդ վախերը զգացել է եւ այդ վախերը կարողանում է շահագործել։ Մի կողմից Սերժի շրջապատն է, չէ, իրան փորձում ստիպել ավելի ակտիվ լինել, բայց մյուս կողմից էլ ինքը հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանի ձեռքում կա իշխանություն այս պահին։ Կապ չունի իրանց նախկին պայմանավորվածություն։ Եվ ինքը լավ գիտի ինչպես կարելի է գործածել այդ իշխանությունը։ Իհարկե։ Բացարձակ նշանակություն չունի ովում գործակալն է։ Նա ի պաշտոն է արդեն ունի իշխանություն։ Սերժը դա պետք է ժամանակին հասկանա։ Եվ ինչ որ պահի մարդ կարող է դառնալ իր գործակալի գործակալը։ Ամեն ինչ էլ հնարավոր է։ Լավ, հիմա այլ դրվագ, որը կրկին խոսում է մեր քաղաքական դաշտի, հատկապես ընդդիմադիր դաշտի բանի մասին, չնայած իշխանությունն էլ չի տարբերվում դրանից։ Այլասերվածության մասին։ Սերժ Սարգսյանը նստած դժգոհում է նրանից, թե ինչու են երկրորդ անգամ ընտրել Նիկոլ Փաշինյանին, ասում է, դե մեր սահմանադրությամբ 40-45 օր երկիրը անտեր էր մնալու։ Ուզում ես հարցը, բայց սահմանադրություն դու ես գրել, չէ՞։ Ինչ եք այդպիսի սահմանադրություն գրել, որը պատերազմական վիճակում գտնվող երկրում կարող է մի իրավիճակ ստեղծել, որ 40-45 օր իշխանություն չլինի։ Ընդհանրապես իր դժգոհությունը ինչից էր, ումից էր, որովհետև այն բոլոր հարցերը, որ տալիս էր, այդ հարցերը իրեն էին ուղղված։ Ասում են հարց է հնչում, հա, ասում են ինչու իշխանությունը տվեցիր Նիկոլ Փաշինյանին, որը իրավիճակ բերեց հազարավոր զոհերի Արցախի կորուստը, ասում է, բա որ չտայ, ասում է, փողոցներում տուր ու դմփոց կլներ, չէ։ Սերժ Սարգսյանը ոնց պտտվում է, վերջում դուրս է գալիս ինքն իր վրա։ Եվ դրանից սկսվում է իր դեպրեսիան։ Ինչ որ ձև կարող ենք օգնել, որ ուրիշ մարդու վրա դուրս գա։ Անհնար է, հասկանում եք, ոնց ֆռա ինքը իր վրա է դուրս գա։ Ձև չկա։ Հա, ձև չկա, սա աքսիոմա է։ Դրա համար ասենք ինքը հենց որ դա տեղի է ունենում, փորձում է ինքն էլ, չէ, որ ճանապարհով գնալ, մտածում է լավ, այս անգամ դուրս կգամ, ասենք այլ մարդու։ Մեկ էլ ծանոթ մարդ է տենում, հայլու մեջ։ Չէ, վերջում նորից դուրս է գալիս ինքն։ Դա ասում եմ, հայլու մեջ ծանոթ մարդ է տեսնում։ Հա, ու դրանից հավանաբար իր այս դեպրեսիվ իրավիճակը։ Արգիշ, բայց դու մեծ փորձառություն ունես, դու առաջարկ չունես օգնելու ոնց անի, որ ուրիշ մարդու վրա դուրս գա, չէ։ Էս լուծում ես իրավիճակը։ Ես իր իրավիճակի լուծումը հետևյալն է։ Հրապարակայնորեն ցծի հանել իր բոլոր կվադրոպերներին։ Կուսակցությունը վերջինը այնինչ որ կարելի է անվանել կուսակցություն, ասենք այդ վերջի կրճոնները հանձնել, ասենք Արմեն Աշոտյանին, վերադառնալ ընտանիք, զբաղվել թորներով, թորներին թող սովորացին շախմատ խաղալ, շաշկի խաղալ, չենք ասում բլոկ այդքան էլ լավ միտք չունես։ Այտենց ինչ որ ասենք խաղերով, ինձ շախմատով է երեխեքը գրվելու են միշտ։ Դե հիմա կոնե, հասկանում եք, զբաղվի իր ընտանիքով։ Սա իր համար իրականում լավագույն ոսկե լուծումն է։ Բայց գուցե չեն թողնում հզոր ուժերը։
Դե գիտեք, Որովհետև ներողություն, եթե դու ասում ես պարտվել եմ հզոր ուժերի իշխանություն ունենալով, դու կարծեմ դրա մասին ինչ-որ միտք այ գրել ես գրել էի դա։ Բա այդ դեպքում երբ որ իշխանություն, բանակ, դատախազություն, ԱԱԾ, ոստիկանություն, կվադրոբերներ, պետության հաշվին վճարվող ուներ ու պարտվել ես։ Հիմա որպես ընդդիմություն քո զայավքեն ո՞րն է։ Եվ իսկ գուցե այդ հզոր ուժերին, որ պարտվել ես, նրանք նաև պարտավորություն են դրել, որ դու պիտի ընդդիմադիր լինես։ Կարող է այսպեսի տարբերակ լինել։ Չէ, նայ, Բորիս, ուրեմն ես սրա մասին այո գրել էի, որ մարդը ունենալով բացարձակ իշխանություն, այդ իշխանությունը իր ձեռից ստանում են, ու ինքը վերջում ասում է, որ ինքը պարտվել է հզոր ուժերի։ Ընդունենք, որ մենք դրան հավատում ենք, ապրիորի, որ այո, Նիկոլի հետ ինքը ոչ մի կապ չի ունեցել, որևէ խաղ չի եղել, որևէ իշխանության հանձնում չի եղել, ուղղակի մարդը պարտվել է հզոր ուժերի, ունենալով բացարձակ իշխանություն։ Հիմա չունենալով որևէ իշխանություն։ Բացի կվադրոբերներ։ Բա այո, մնացել է ինչ որ ասենք չոլկայով, բես չոլը կվադրոբերների հույսին։ Ընդհանրում շատ դաժան պատմություն է, դրան անգամ մարդ չի ուզում անդրադառնա, թե ում հույսին է մնացել Սերժ Սարգսյանը, որտեվ եթե ինքը, ասենք, մարդը մնացել է անենց անձանց հույսին, որոնց ասենք 10 տարի առաջ թույլ չէր տա, ասենք մի 3 կիլոմետրի վրով անցնեին իր Եթե դեմով։ թիկնապահները շփվեն այդ Հա, մարդկանց, կհաներ գործից հաստատ։ Ինքը այսօր մնացել է այդ մարդկանց, այդ կվադրոբերների, այդ պապուասների հույսին։ Հասկանում ես, Բորիս։ Ու այս պարագայում ինքը, ասենք, ինչա, այդ հզոր ուժերը կորան, ուզում է հայ հասարակությանը հրամցնել, որ էս всё ամեն ինչ բանա լավ է, այ այս իմպիչմենտով մենք կհաղթենք։ Հասկանում եք։ Իմպիչմենտին ով էր խանգարում էր այն մյուս ընդդիմությունը։ Միացա։ Հա, միախելոք տվեցին ստորագրությունը։ Դրանից հետո կանգնեց ասում է, գիտեք, ես չեմ նախաձեռնել իմպիչմենտը, ասում է։ Ինչ որ բան է, ես միացել եմ ընդամենը, որտեղ որ ասել իրավիճակա ստեղծում, թե ոնց թռնի։ Վերջում որպեսի հարցեր չառաջանան, այն տեխնացուն բանտումա, որ հիմա էլ կասեն, դե ասում, տեխնացուն, հա, կամ բանտ չնստել ստացվել էր, բանտումա, բա ոնց ստացվի։ Այ հասկանում եք։ Դու ունեիր բացարձակ իշխանություն, քեզ ըստ քո վարկածի, թե հզոր ուժերը հետույքիդ խփեցին, դուրս շպրտեցին, թե այն չալոշունը հետույքիդ խփեց, դուրս շպրտեց աթոռից, դու զրկվեցիր իշխանությունից։ Բայց հիմա ինչ այդ հզոր ուժերը օդը ցնդեցին, որ դու ուզում ես հավատացնել հայ հասարակությանը, որ ինչ որ իմպիչմենտով, որի համար պետքա Նիկոլի թիմի ստորագրությունները, ասում ունեն իրեն։ չէ, նայեք, դե ունեն թող դեմ, այդպես ցուցադրեն հայ հասարակությանը։ Հələ քչություն անում, բայց ունեն։ Դե թող ցուցադրեն էլի։ Հասկացեք, կյանքը ցույց տվեց, որ Նիկոլը կարողանում է իր թիմին պահել։ Եթե այդ մարդը կարողացավ իր թիմին պահել պատերազմից հետո, Հիմա ինչի չպիտի պահի։ չէ, հենց որ հիշում եք, ասենք, ընդամենը մի երկու քերպիչ դուրս եկավ, թափեց այդ ընդհանուր կոնստրուկցիայից, բայց այդ կոնստրուկցիան թիմային չխաթարվեց ընդհանրապես։ Հայտարարակ պարտությունից աղետից հետո, հենց որ բոլորս հիշում ենք ինչ էր կատարվում։ Բայց ես քեզ ասեմ, նույն այդ Սերժ Սարգսյանի շրջապատը ինչու չքանդվեց այդ կոնստրուկցիան։ Հրապարակներից ասում են բոլորիդ պետք է սպանենք մենք, ԿՊԱ-ականները պետք է մորթվեն, այսպեսի հիմար հայտարարություններ էին անում։ Այսինքն ով է ԿՊԱ-ականի տեղը կգար կմիանար այս ընդդիմության։ Չէ, հիմա թողնենք թե ինչա տեղ ունեցել։ Դե ուզում ասեմ էլի ընդդիմության պատճառով է այդ կոնստրուկցիան մնացել։ Եթե 1900 2020 թվականի հայտարարակ պատերազմից հետո կոնստրուկցիան չի փլուզվել, այն ժամանակ հենց որ Նիկոլը կարելի ասել շատ նոմինալ ձևով էր վերահսկում ուժային կառույցները, դատարանները, ԱԱՑ-ն, ոստիկանությունը, այսօրվա դրությամբ հենց որ ինքը տոտալ վերահսկում է այդ ամենը, որևէ ուսապարք հանդգնելու է թռնել։ Դե անգամ մեր հովոն չմիացավ վերջի իմպիչմենտին։ Դե Ինքը ճիշտ է Նիկոլին դեմ է, բայց հասկանում է իշխանություն ուզել Նիկոլից ու միանալ իմպիչմենտի, աղա հովոյից բան չմնա։ Չէ, խնդիրը դա չի, հովոն դուք
եթե նկատի ունեք մեր Սուրերավանի Խոչախարցվին, Հովոն ունի քաղաքական քթածակ։ Ինքը հասկանում է Մերելացին ծրագրեր չի մի։ այո, որ ինքը հասկանում է, որ Սերժ Սարգսյանը, ասենք, իր չոլկաներով դա ավարտված պրոյեկտ է։ Ավարտված պրոյեկտում անգամ ասենք մի հատ այսպես հավ չես կարա այդ նավի մեջ գցել։ Իսկ Հովոն ծաղկուն քաղաքական շրջան է։ Դե Հովոն այդ քթածակ ունի, հասկանում եք։ Ի տարբերություն Սերժի եւ Սերժի կվադրոբերների, Հովոն շատ ավելի քաղաքական հմուտ գործիչ է։ Լավ, ինձ մի բան է հետաքրքրում։ Գիտես, ես լսում եմ, այս երկու օրերն էլ լսում եմ ընդդիմադիր դաշտից այսպեսի հայտարարություններ, որ ընդդիմությունը պետք է միասնական լինի, մենք պիտի իրար չխփենք, բոլորիս թիրախը Նիկոլ Փաշինյանը, լավ, ո՞նց կարելի է Սերժ Սարգսյանի հետ միասնական լինել ու ինչ որ խնդիր միասնական կարելի է լինել, բայց խնդիր կարելի է լուծել։ Մարդը միջև վերջին վարքյանը մոլորեցնում է ժողովրդին։ Միջև վերջին վարքյանը հնարավորություն լինի այսօր էլի խափելու կխափի։ Ասում է, ես չեմ ասել չեմ դառնա վարչապետ, ես ասել եմ չեմ հավակնում դառնա, այսինքն բառախաղ է։ Չեն, գիտեք ոնց է, Սերժ Սարգսյանը ու նաև մի շարք ընդդիմադիրներ, ես բազմաթիվ անգամ բացատրել եմ, դա ոնց որ ասենք են մի գդալ քաքը լինի, որ տակառի մեջ գցես, այդ մեղրով տակառը ոչ թե կավելանա իր քաշը, այլ կդառնա քաքաջուր։ Սա է իրականությունը։ Հիմա եթե ինչ որ մարդիկ դեռ հույս ունեն Սերժի հետ միավորվելով առաջ գնալ, իրանց այդ թիմը դառնալու է քաքաջուր հասարակության աչքում։ Ընդամենը փոքր գդալա, չէ՞։ Բայց գցես այդ մեղրի տակառի մեջ, Էլ ուտելու չի։ վերջ, այդ մեղրը անգամ աննասունը չի ուտի, հասկանում Անկամ ես։ Գևորգ Պապոյանը Ոչ բանից Ղազախստանից վերած Սորենի հետ խառատել չի ուտի։ Հասկանում ես, որ սա է իրականություն։ Դա իրանք ընդամենը դարել են քաղաքական դաշտի, ես բացատրել եմ դա։ Շանտաժիստները հավաքել են այտենց մի թիմ կվադրոբեր, որ եթե դուք մեր պայմանները չեք ընդունում, ապա մենք ձեզ բոլորով փորձելու ենք փչացնել։ Դրանով է պայմանավորված սրա նրա դեմ իրենց հարձակումները։ Ահաբեկ չի տրամաբանում։ Հա, այդ ձևով, ասիկն, եթե դուք մեր պայմանները չընդունեք, հանկարծ մեզ մի թթու խոսք ասեք, էտա մենք ամբողջ մեր թիմով սկսելու ենք ձեզ հայոյել, Որ քյաֆար։ հա, ու փչացնել։ Բայց խելացի գործիչը, խելացի մարդը ընդամենը քացով խփում, ասում է գնացեք ձեր անկյունում, բայց գստացեք։ Ու վերջում Ու հատկապես երբ որ հանրային աջակցությունը զրոյական է։ Դե բա հենց էտա, իրանք հանրային աջակցությունը ոչ միայն զերոյական է, զերոյից է ցածրը, ու էլ երբեք չեն ունենա։ Ես բազմաթիվ անգամ բացատրել եմ, դրանք ավարտված մարդիկ են, քաղաքական առումով։ Լավ, հիմա ընդդիմությունը 2026-ից առաջին շանսեր ունի։ Նիկոլ Փաշինյանի դիրքերը ամրացել են, թե թուլացել են։ Գիտեք ոնց է, նայած ինչպիսի դեմքերով, ինչպիսի Արգիշտի, դու շատ լավ գիտես ինչ դեմքեր ունենք, էս եղածը։ Այ նայեք ոնց է, այս եղածը, եթե իրենք կարողանան գրագետ օգտագործել, դա մի բան է։ Եթե օգտագործեն այնպես, ինչպես միջորս են օգտագործում, ապա իրանց վիճակը շատ տխուր է լինելու։ Այդտեղ մեծ խելք պետք չի Բայց 26-ից հետո եթե նո այստեղ ապավինենք Աստծուն, Աստված ոչ անի, Նիկոլ Փաշինյանը հաղթի, ապա մենք բացարձակ տոտալիտար համակարգի ես նման ապոկալիպտիկ բաներով չեմ տառապում 26-ից հետո էլ կյանքա լինելու անկախ։ Կյանք լինելու է, բայց այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը կարող ու եթերում մարթել ուտելով իր ամտի բանը։ Այսօրվա դրությամբ ինքը ցանկացածին դուք տեսնում եք, որ կարողանում է թույլ տալ իրան ուտել։ Ինքը այսօրվա դրությամբ, քանի որ տոտալ վերահսկում է ուժային կառույցներն ու դատարանները, արդեն ինչ շատ բան է կարողանում իրեն թույլ տալ։ Այսօրվա ընդդիմությունից դա կախված չի։ Այսօրվա ընդդիմությունը զերո է։ Կողմից է կախված։ Գլոբալ առումով կախված է ընդհանուր իրավիճակից։ Բայց այսօրվա ընդդիմությունը որևէ հարցում կարողանում է դիմագրավել իրեն։ Դե ցույց տվեք։ Այսօրվա դրությամբ ինքը նորից եմ կրկնում,
ի Կարող էր տարբերություն լինել ընդդիմություն, որը կարող էր դիմագրավել, այսինքն իհարկե այսպիսի, չէ, հիմա ես հարցս ավարտեմ։ Այսպիսի խայտարակ համակարգ ունենալ, որտեղ կարող են հորինված գործով, օրինակ Միքայել Սրբազանին տանել բանտարկության, ունենալ դատավոր, որը դատավճիռ կկարդա այդ հորինված գործով, ԱԱՑ-ը, որը պորնո տեսանյութեր կնկարի, ոստիկանություն, որը կգաղթալես, խայտարակ, այսինքն համակարգ, որը ոչ մի սրբություն, կարմիր գիծ չունի, ինչ, ես չեմ ասում հնարավոր չի, դու ինձ ասա, ինչ ձևի ընդդիմությունը կարող էր եւ ինչ խնդիրներ ստեղծել։ նայ Բորիս այսօրվա ընդդիմության ռեսուրսների մի տոկոսը տայն Նիկոլ Փաշինյանի ձեռը որպես ընդդիմադիր, տեսեք ցանկացած իշխանության համար ինչ խնդիրներ կստեղծեր։ Այս ընդդիմությունը ընդունակ չի գնալ մինչև վերջ։ Իր խնդիրը ամենամեծը դա է։ Իրանց համար քաղաքականությունը դա մինչև հիմա ուղղակի մի փոքրիկ կտոր Գիտեք, փախցնելու Սերժ մեջ է։ Սարգսյանն էլ դա ասաց։ Հասկանում եք։ Ասաց ինքը ըստ էության զիջեց, որովհետև նրանք կային 3-4 հոգի 2015 պատրաստ էին գնալ մինչև վերջ։ Ուրեմն ցանկացած քաղաքական պայքարում Բորիս, ընդում ազգերի պայքարում էլ է տենց։ Որ ազգն է հաղթում, որը ընդունակը գնալ մինչև վերջ։ Մնացած ազգերը կիսավախորած խորդվում են։ Հիմա քաղաքական պայքարում էլ է այդպես Բորիս։ Եթե քաղաքական գործիչը ընդունակ չի խաղակարտի վրա դնել ամեն ինչ, ինքը առավելագույնը մի կտոր պոկելու է գնա այտենց ուտի այդ կտորը յոլա գնա։ Լավագույն օրինակներից մեկը քո եւ իմ կողմից շատ ուսումնասիրված քրդերն են։ Դու տեսար բան դուհոկում Մազլում Աբդին, որը PKK-ի նախկին անդամ էր, ելույթ էր ունում, իսկ Ահմեդ Դավութօղլուն լսում էր Մազլում Աբդին, որը ընդ որում խոսում էր Թուրքիայում գտնվող քրդական տարածքներից այնպես, ոնց որ դա միասնական Քուրդիստանի մաս էր։ Նայեք, եթե վերադառնանք այդ հարցին, այո, ես ուսումնասիրում եմ, ես վերջի օրերին շատ հետաքրքիր process-ներ են տեղի ունենում։ Իրաքի Քուրդիստանը փորձում է այսպես ռոժավային փրկել թուրքական հարվածներից ու շատ հետաքրքիր մոդելով, այո, իրանք Մազլում Աբդին հրավիրել են եւ այո, այնտեղ ներկայացում է, որ սա արդեն միասնական է, պաշտպանության առումով, ոչ թե միասնական պետություն է, միասնական բան է, այլ պաշտպանության առումով, այսինքն հարձակումը ցանկացածի մեկի դեմ կդիտարկվի որ հարձակում, այսպես ասած, բոլորի դեմ։ Դրա համար հենց որ այսպես բանակցում էին իրանք, չէ, նստած Աբդին, ուրեմն հետևում այդ կարգախոսներ, երկու գումարած երկու հավասար է մեկի։ Ուրեմն իրենք դրանով ցույց են տալիս բոլոր կողմերին այդ մոդելը, նոր մոդելը։ Ինձ մյուս կողմից ուրիշ հարց հայտարարում, գիտես, Արիշտի, ինչի է որ քրդերը ունեն այդպիսի վառ լիդերներ, որոնք զենքը ձեռքին անհրաժեշտության պարագայում միջև վերջ կռվի դաշտում, քաղաքականությունից էլ լավ են հասկանում, չլինելով որևէ այսպես պաշտոնական կարգավիճակ չունեցող կառույցի ղեկավար լինելով Տրամպը Իրանազանգում, չէ, Մազլում Աբդին, քրդերը կարողանում են խաղալ, կարողանում են Դավութօղլուին բերել, որը չճանաչված Քուրդիստանի հիմնի ներքո ոտքի է կանգնում, բերել Դավութօղլուի առաջ խոսել Բաշուրի Քուրդիստանից, խոսել քրդական տարածքներից, այնպես կարծեք թե դրանք Թուրքիայի մաս չեն, դրանք Սիրիայի մաս չեն, քրդական պետության մաս են։ Եվ մյուս կողմից մեր քաղաքական լիդերներ, որոնք ներողություն ավարտեմ, կոմֆորտ զոնայից դուրս չեն գալիս։ Սա ավելի շուտ պետականություն չունենալու եւ ունենալու տարբերությունն է, որ նրանք ամեն կերպ փորձում են ունենալ, իսկ մենք հանգիստ ենք, որտեղ կա պետականություն, կա Հայաստանի Հանրապետություն, կարելի է ինչ-որ խաղեր անել կամ կոմֆորտի մեջ լինել։ Դայեք Բորիս, մեր վիճակը այդքան վատ չի։ Ոնց ներկայացվում է։ Վերջո եկեք նաև հետևյալ ձևով նայենք։ Այնտեղ ընդհանուր 40 միլիոն է, ավելի քան 40, որը չունի պետություն, ճանաչված պետություն։ Այստեղ մենք 2-3 միլիոն ենք, բայց ունենք ճանաչված պետություն։ Անկամ Արցախի աղետից հետո մենք ունենք ճանաչված Հայաստանի Հանրապետություն։ Ճիշտ է։
Այն ինչ որ այսօրվա դրությամբ իրենք, ասենք, մոտավորապես նայեք, Իրաքում ինչքան 6-7 5-6 հա, միլիոն։ նու արդեն երևի ավել մի քիչ 6-ից ավել 6 միլիոն են 6 միլիոն են այնտեղ կուտակված են ահռելի նավթային ռեսուրսներ այնտեղ կուտակված են այլ բազմաթիվ էներգա ռեսուրսներ եւ այսօրվա դրությամբ իրանք չունեն անկախ պետություն այո իրանք ունեն ռազմական կառույցներ պոտենցիալ եւ այլն բայց դա նաեւ գալիս է թվականակից հավատացեք որ այստեղ եթե մենք ունենայինք գոնե 6-7 միլիոնանոց Լրիվ երկիր, ուրիշ իրավիճակ։ դա լրիվ ուրիշ իրավիճակ կլներ։ Ես դրա համար միշտ ինչ եմ ասում։ Եթե մենք կարողանանք առնել դեմոգրաֆիայի դեմը, մենք ցանկացած դեպքում, Հաղթող դուրս։ այո, հաղթող դուրս կգանք։ Դրա համար երկու բան ապեք։ Հայերը չլքեն այս երկիրը Եվ երեխաներ եւ ինչքան հնարավոր է շատ երեխաներ ունենան եւ նաեւ իհարկե պետք է գրագետ ներգաղթ Ես ավելի կազմակերպել շուտ- եւ հայերի եւ այն խմբերի որոնք հայերի հետ ինտեգրվող են Արգիշտի, ես ավելի շատ ժողովրդների մասին չէի խոսում, ես խոսում եմ քաղաքական լիդերների պասիոնարության մասին։ դա գալիս է ոնց է- թվականակից Թվականակից Իհարկե։ ռեսուրս կա տակը։ դու իհարկե այդ ռեսուրսը կա հետո գիտես ոնց է գոյություն ունի նայեք ազգի ակտիվության եւ пассивության շրջան օրինակ մոտավորապես երևի վերջի այս տասնամյակները հանած նույն քրդերի մոտ էր չէ ահավոր пассивության շրջան մոտավորապես արարատյան ապստամբությունից հետո Հետո այո երկար Շրքացման ժամանակ քաղաքական այո ճնշումներ, երկար ժամանակ այդ շրջաններ հետո իրանք հաղթահարեցին այսօրվա դրությամբ դրա համար չէ կա ազգերի քուն ազգերի վերածնունդ հիմա իրանց մոտ այո այդ զարթոնքի շրջանն է հայերի մոտ այսօրվա դրությամբ քնի շրջանն է բայց դա չի նշանակում որ վաղը մենք զարթոնք չենք Չէ, ունենա մենք զարթոնք չենք ունենալու որպես հասարակություն, եթե դեմոգրաֆիական խնդիրները այո մենք չլուծենք, դա ցանկացած կարևոր դեպքում- արձագանք է։ այո ես դրա համար ասում եմ այս իրավիճակում քանի ազգը քնած է գոնե պետք է ամեն գնով պահել դեմոգրաֆիան Ես հերոստատողներին ասեմ, որ խոշոր ուսումնասիրությունների համաձայն Հայաստանը ամենաաղետալի վիճակում է դեմոգրաֆիական առումով։ Աշխարհի աղետալի վիճակներից մեկն է Հայաստանում։ Եվ մոտ 2 ՄԱԿ-ը կարծեմ չէ ուներ նման ուսումնասիրություն, որ 2050-ին մոտ Հայաստանում կմնա մոտ 1 միլիոնից մի փոքր ավել մարդ, եթե այս տեմպերը շարունակվեն։ Իսկ այս տեմպերը շարունակվում են, լավ, ո՞նց անել վերջին հարցը մի առանձին քննարկում սրա մասին կունենանք։ Ինչպես անենք, որ քաղաքական միավորները, պետությունը, հասարակությունը սկսի մտածել այս դեմոգրաֆիկ խնդիրների մասին։ Ընդհանրապես քննարկում չկա դեմոգրաֆիայի մասին։ Սա պետք է ոչ միայն հիմա մտածել, դա անկախությունից անմիջապես հետո պետք էր հասկանալ, հենց որ սկսվեցին այդ արտագաղթի տարիները, պետք էր ամեն գնով առնել այդ արտագաղթի դեմը։ Հասկանում ես։ Դու նայի օրինակ նայեք Արցախյան աղետի հետ կապված, ես այն ժամանակել եմ բացատրել։ Դու վերցնում ես 100,000-անոց Արցախ, բայց 1,5 միլիոն մարդ լքում է Հայաստանը։ Դեռ պետք է նժարի վրա դնես, թե որն էր հաղթանակ, որը պարտություն։ Դա շատ ցավալի բաներ են բացատրում։ Եթե մենք կարողանանք փոխել դեմոգրաֆիկ վիճակը, մենք կհաղթենք։ Բայց եթե չփոխենք, Եթե պարտությունը չփոխենք, անխուսափելի է։ այո, որովհետև նայեք 200 տարի, 150 տարի առաջ մեր բնակության արեալը շատ լայն է եղել։ Կոնստանտինոպոլիսից մինչև Բաքու։ Այսօրվա դրությամբ այդ արեալը էլ չկա բնակության։ Ընդամենը մնացել է Հայաստանի Հանրապետությունը ու Վրաստանի կազմում Ջավախքը։ Էլ հայկական արեալ որպես այդպիսին հոծ բնակության չկա։ Դրա համար այո հայությունը այս եղածը եթե պահպանի, մենք նորից եմ ասում, շատ հանգիստ կարող ենք վերականգնվել։ Շատ լավ, շնորհակալ եմ Արգիշտի հետաքրքիր քննարկման համար։ Ես շեշտում զրուցում եմ Արգիշտի Կիվիրյան հետ, տեսություն կհանդիպենք։